Շարունակում ենք գլխավոր թեման եւ առաջիկա օպեներին դրա վերաբերյալ զրուցելու եմ քաղաքական մեկնաբան Բորիս Նավասարդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Պարոն Նավասարդյան, Ֆրանսիայի նախագահը մեծ պատվիրակությամբ մեկնել է Հնդկաստան, այնտեղ նրա հետ գնացել են նաև արտաքին գործերի նախարարը, պաշտպանության նախարարը, մշակույթի նախարարը եւ բիզնես ոլորտի բավականին առանցքային ներկայացուցիչներ։ Նախ հասկանանք հիմա ինչ փուլում է Ֆրանսիայի եւ Հնդկաստանի հարաբերությունները եւ որքան այն կարող է դեռևս խորանալ։ Ոչ միայն այս փուլում Ֆրանսիայի եւ Հնդկաստանի հարաբերությունները բավականին սերտ էին եւ ունեն առանձնակի նշանակություն երկու երկրների համար, այստեղ պետք է հիշել, որ Ֆրանսիան միգուցե միակ արևմտյան պետությունն էր, որը ժամանակին չէր քննադատել Հնդկաստանին միջուկային զենքի փորձարկումների վերաբերյալ եւ ընդհանրապես ռազմական ոլորտում Փարիզի եւ Նյու Դելհի համագործակցությունը բավականին լուրջ հիմքերի վրա է դրված, բավական է ասել, որ սպառազինությունների մատակարարմամբ Ֆրանսիան երկրորդ կարևորագույն գործընկերն է Հնդկաստանի եւ այս այցելությունը նաեւ կոչված է ամրապնդել այդ կապերը, թեև որոշ միջազգային մեկնաբանները ավելի շատ այդ այցը դիտարկում են որպես արարողակարգային, քան որևէ կոնկրետ գործարքների հետ կապված, քանի որ գործարքները իրենց ունով առաջ են գնում եւ ընդարձակվում։ Ի վերջո Էմանուել Մակրոնը այսօր հիմնական պատվավոր հյուրն է Հնդկաստանում նշվող սահմանադրության ընդունման 75 միակի կապակցությամբ եւ այստեղ պետք է հիշել, որ 2023 թվականին Հնդկաստանի նախագահն եղել է նաեւ պատվավոր նախագահ Ֆրանսիայում նշվող Բասիլիայի գրավման օրվա կապակցությամբ։ Այսինքն երկու երկրների ղեկավարները փորձում են ցուցադրել բոլորին, որ իրենք լուրջ դաշնակիցներ են եւ հաշվի առնելով, որ այսօր աշխարհում ձևավորվում են նոր ալյանսներ, փոխվում են կոնֆիգուրացիաներ համագործակցության եւ Ֆրանսիան եւ Հնդկաստանը օրինակ են ծառայում, ինչպես այս նոր զարգացումներում կարելի է ամրապնդել կապերը նոր դաշնակիցների հետ։ Այստեղ իհարկե պետք է հաշվի առնել Հնդկաստանի եւ Չինաստանի քաղաքական հակասությունները եւ այդ առումով Հնդկաստանին անհրաժեշտ է նոր լուրջ գործընկերներ խոշորագույն պետությունների մեջ, մյուս կողմից հաշվի առնելով Ֆրանսիայում սպասվող ընտրությունները, Էմանուել Մակրոնին նույնպես պետք է ցույց տալ, որ ինքը ակտիվ արտաքին քաղաքականություն է իրականացնում։ Եվ այս առումով այդ այցի կարևորությունը դժվար է գերագնահատել։ Պարոն Նավասարդյան, ավելի վաղ այս գործակցության ռազմական բաղադրիչի մասով Ռուսաստանից մտքեր էին հնչել, որ Ֆրանսիան փորձում է, ցանկանում է Ռուսաստանը դուրս մղել, մի կողմ թողնել եւ որպես սպառազինության մասով իր առանցքային գործընկեր սկսում է շփումները Հնդկաստանի հետ։ Դուք արդյոք կիսում եք այս կարծիք, արդյոք սպառազինության մասով գոնե հիմա Ֆրանսիայի առանցքային դաշնակիցը հենց Հնդկաստանն է։ Դա շատ հետաքրքիր դիտարկում է, քանի որ այն վերլուծություններում, որոնք մենք տեսնում ենք այցի համատեքստում, շատ են հնչում կարծիքներ, որ այդ այցը կատարվում է այնպիսի երկիր, որը փաստորեն քննադատական վերաբերմունք չունի Ռուսաստանի Ուկրաինայի դեմ ագրեսիայի առումով եւ Արևմուտքը, արևմտյան մի շարք վերլուծաբաններ գտնում են, որ արևմտյան երկրները պետք է ավելի զուսպ իրենց պահեն Հնդկաստանի հետ հարաբերություններում, բայց մյուս կողմից դա նաև ինչ որ դուք նշեցիք, հիմա սպառազինությունների շուկայում բավականին լուրջ մրցակցություն է գնում եւ հաշվի առնելով, որ Ռուսաստանը ինքը սպառազինությունների լուրջ պահանջ ունի եւ կարող է միգուցե իր շատ գործընկերների հետ հարաբերությունները ավելի համեստ դարձնել եւ այլ բացվող տեղը շուկայում դեպորցում են գրավել այլ խաղացողներ, եւ քանի որ
Ֆրանսիան արդեն իսկ ունի լավ հիմքեր Հնդկաստանի հետ հարաբերությունների զարգացման առումով, բնականաբար այդ առիթը չէր կարող բաց թողնել։ Ես էլ եմ կարծում, որ Ֆրանսիան այստեղ ոչ այնքան աջակցում է Հնդկաստանի քաղաքականության Ռուսաստանի հետ հարաբերություններում, այլ փորձում է մրցակցել Ռուսաստանի հետ Հնդկաստանում որպես սպառազինությունների կարևոր շուկայում։ Այս առումով բավականին հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում մեր շուրջ, որովհետև Հնդկաստանն ու Ֆրանսիան այն երկրներն են, որոնց հետ մենք ունենք ռազմական գործակցություն, որոնցից որոշակի սպառազինություն ենք կամ գնում, կամ ինչպես Ֆրանսիայի դեպքում այդ սպառազինության մի հատվածը մեզ ուղղակի տրամադրում են, և պարզ է, որ այս երկու երկրների համար հիմա տարածաշրջանում թերևս Հայաստանն է իրենց կարևորագույն գործընկերներից մեկը, եթե ոչ կարևորագույնը, որովհետև հենց Հայաստանն է որպես տարածքի ուղի դիտարկում այս երկրները, բայց այստեղ էլ Իրանի հանգամանքն է կարևոր, որովհետև մյուս կողմից էլ նույն Իրանը Ռուսաստանի հետ պատրաստում է կնքել բավականին մեծ միջպետական պայմանագիր։ Այս բոլոր իրադարձություններից ինչպես կարող է օգտվել Հայաստանը, որոնք կարող են լինել մեր օգուտները, մեր երկու մտերիմ դաշնակիցների այս շփումներից։ Այո, իհարկե Ֆրանսիան և Հնդկաստանը երկու երկրներն են, որոնք առաջատար դիրքեր են զբաղեցնում Հայաստանի հետ սպառազինությունների ոլորտում համագործակցության տեսակետից, և այստեղ պետք է կարևորել այնպիսի հանգամանք, որ Ֆրանսիան ոչ միայն մատակարարում է սպառազինություն, այլ նաև օգնում է Հնդկաստանին զարգացնել սպառազինությունների արտադրությունը, և հաշվի առնելով, որ այդ հնդկական սպառազինությունների սպառողներից մեկը նաև Հայաստանն է, մենք այստեղ ունենք ակնհայտ շահեր, որպեսզի և որակը, և տեսականին Հնդկաստանի սպառազինությունների, որոնց պահանջը ունի Հայաստանը, ընդլայնվի և բարձրանա։ Եվ Հայաստանի շահերից ելնելով, իհարկե այդ սերտ հարաբերությունները Փարիզի և Նյու Դելի մեծ նշանակություն ունեն, և մենք տեսել ենք նաև հայտարություններ քաղաքական մակարդակով, որ այդ երկու երկրները պատրաստ են խորացնել հարաբերությունները Հայաստանի հետ, իսկ Ֆրանսիան նույնիսկ ըստ Մակրոնի հայտարարությունների իր վրա պարտավորություն է վերցնում նպաստել Հայաստանի անվտանգության։ Դրանք հենց այնպես խոսքեր չէ, որքան էլ դրանք դիտարկվում են նախընտրական պայքարի համատեքստում, և Երևանը բնականաբար մեծ ուշադրությամբ պետք է հետևի, ինչպես են զարգանում այդ երկու երկրների միջև համագործակցությունը և բարեկամական կապը։ Եվ վերջում փորձենք հասկանալ, Արարատ Միրզոյանը իր վերջին ամփոփիչ ասուլիսի ժամանակ նշեց, որ անվտանգային գործընկերներին պետք է փոխել, որովհետև եղածը իրեն չի արդարացնում, Նիկոլ Փաշինյանն էլ ավելի վաղ էր խոսել այդ մասին, արդյոք հենց Ֆրանսիան և Հնդկաստանը կամ մեծամասամբ Ֆրանսիա և Հնդկաստանի հետ այս գործակցությունը, մեր գործակցությունը հաշվի առնելով է նախարարը նաև նման արտահայտություն անում, և որպես անվտանգային գործընկերներ առաջին հերթին նկատի ունի հենց այս երկրներին։ Ես չեմ կարծում, որ Հայաստանը պատրաստվում է իհարկե սահմանափակվել այդ երկու երկրների հետ հարաբերություններում, բայց որ առավել պատրաստակամություն հայտնում են հենց Փարիզը և Նյու Դելին, դա իհարկե կարևոր գործոն է, և ընդամենը մի քանի տարի առաջ դժվար էր պատկերացնել, որ նման նոր անվտանգային ոլորտում համագործակցության գործընկերներ կունենա Հայաստանը, Պաստորեն դա այսօր իրականություն է դառնում, և նույնպես խոսում է նրա մասին, որ աշխարհում ալիանսները և դաշնակիցների կոնֆիգուրացիաները արագորեն փոխվում են, և այն երկրները, որոնք այդ գործընթացից հետ են մնում, կարող են հայտնվել միայնակ կամ պարզապես չկարողանան բավարարել իրենց անվտանգային պահանջները։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ որոշակի հեռանակարներ, հաշվի առնելով այդ երկու երկրները, բայց չսահմանափակվելով, բնականաբար իրանցով Հայաստանը որոշակի նոր հեռանակարներ ձեռք է բերում։ Պարոն Նավասարդյան, շնորհակալ եմ մեզ միանալու և թեման վերլուծելու համար։ Նմանապես հաջողություն։ Դուք դիտում եք առաջինի գլխավոր թեման, ես Հակոբ Գևորքյանն եմ, հաջողություն։ Thank you.
Thank you.